Կարծում եմ, որ ռուսները հատկապես երկաթուղու մասով դժվարություններ են ստեղծելու, հատկապես հայ-իրանական սահմանին մենք ռուսական սահմանապահներ ունենք։ Մենք տեսնում ենք շահագրգռություն ինքնին նախագծում մասնակցել, գործով իրենց ձեռքի տակ եղած գործիքները չափազանց սահմանափակ են, իհարկե խղճահարություն է առաջացնում Ռուսաստանի այս տեքստերի հրապարակումը մի պայմաններում, երբ իրենք իրենց կենսական ազդեցության երկրներից ուղղակի դուրս են վռնդվում։ Վենեսուելան վերջին երկիրն էր, որտեղ Ռուսաստանը ահռելի եւ աշխարհաքաղաքական, եւ տնտեսական, եւ նավթային հետաքրքրություններ ուներ, եւ միայն պետք է տեսնել այն սպառազինության ցուցակը, որ Ռուսաստանը մշտապես մատակարարել է Վենեսուելային, եւ հիմա տեսանք, թե ինչ տեղի ունեցավ իրենց պաշտպանած Մադուրոյի հետ։